168 TV-ի եթերում ռիվյուն է, բարև ձեզ։ Այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք սահմանադրագետ, սահմանադրական բարեփոխումների հանձնաժողովի անդամ Անահիտ Մանասյանին, բարև ձեզ Տիկին Մանասյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Տիկին Մանասյան, նախ հետաքրքիր է, եթե ձևավորվել է սահմանադրական բարեփոխումների հանձնաժողով եւ առաջիկայում սահմանադրության մեջ լինելու են փոփոխություններ, ապա ինչու այսպես հապշտապ որոշվեց սահմանադրության մեկ դրույթ փոխելու համար հանրակրվե անցկացնել, ձեր կարծիքով։ Շնորհակալություն հարցադրման համար իհարկե, բայց ինչպես միշտ եմ արձանագրել, հիմա էլ փաստ եմ, որ իրականում երբևէ չեմ զբաղվել եւ հիմա էլ չեմ զբաղվում քաղաքականությամբ։ Գտնում եմ, որ մասնագիտական անաչառության եւ օբյեկտիվության տեսանկյունից քաղաքական ցանկացած տեսակի գաղափարախոսություն սահմանափակում է այդ հանգամանքների եւ մասնագիտական հատկանիշների թե ձևավորմանը, թե պահպանմանը։ Դրա պատճառով քաղաքական ենթատեքստ կամ քաղաքական աստառ ունեցող ցանկացած հարցադրումներին արձագանքելուց բացառապես քաղաքական է։ Այս պահին այո, ծառապահում եմ։ Ամեն դեպքում մի խումբ իրավաբաններ, իրավապաշտպաններ, փաստաբաններ ասում են, որ գործընթացը հակասահմանադրական է, խախտվել են սահմանադրության եւ ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքով նախատեսված ընդհանրակարգային մի շարք նորմեր։ Որպես սահմանադրագետ դուք նման խնդիրներ տեսնում եք, թե ոչ։ Արդեն քաղաքականության հետ կապված հարցադրմանը պատասխանեցի, ուղղակի անդրադառնամ նաև երկրորդ հարցությանը, ես իմ խոսքը շատ-շատ եմ արժևորում։ Եվ բոլոր կողմ եւ դեմ հնարավոր փաստարկներն արդեն հնչեցվել են եւ բոլոր նրանք, ովքեր ունեն կողմ տեսակետը, բնականաբար ձևավորված տեսակետ ունեն եւ երբեւե չեն փոխելու այն, բոլոր նրանք, ովքեր ունեն դեմ տեսակետը, դարձյալ ձևավորված տեսակետ ունեն եւ ելի չեն փոխելու այդ տեսակետը։ Չինացիները մի հետաքրքիր ասույթ ունեին, ասում էին ճշմարտությունը ոչ թե մեր շուրթերում է, այլ դիմացինի ականջներում։ Այսինքն հիմա ես ինչ էլ ասեմ, բնականաբար որևէ տեսակետ ունեցողներ այդ տեսակետը չեն փոխելու եւ իմ արդեն իսկ վերևում նշած հանգամանքները նկատի ունենալով դարձյալ ձեռնպահ կմնամ որևէ տեսակի այս պահին փաստարկումներից։ Շատ իրավաբաններ պնդում են, որ սահմանադրության եզրափակիչ եւ անցումային դրույթներ գլխում գտնվող 213-րդ հոդվածն իր ֆունկցիան արդեն կատարել է, այսինքն պարզասած հոդվածի անցումային փուլն ավարտվել է եւ նրա գործողությունը դադարել։ Արդյոք իրավաչափ է փոխել սահմանադրության անցումային դրույթը եւ արդյոք վտանգ չկա, որ հաջորդի օրինակ կարող է այլ անցումային դրույթներ փոխելու անհրաժեշտություն առաջանալ։ Դե, փաստորեն նույն հարցն եք կրկնում տարբեր ասպեկտներով։ Դե փորձում եմ գոնե ինչ-որ։ Փորձում եք որևէ պատասխան դրա առումով ստանալ։ Պարզապես նույն բանը իրոք կրկնեմ, բոլոր փաստարկները արդեն, բոլոր հնարավոր փաստարկները արդեն վերված են եւ այս քննարկում, այս տեսակի քննարկումները այս փուլում արդեն լրիվ անիմաստ են եւ անվերջ դրանք կարելի է նույն փակ շրջանով շարունակել։ Լավ, սահմանադրական դատարանի գործող դատավորները, եթե հանրակրվեից հետո օրինակ անցնի այս նախագիծը, կարող են դիմել մի հետ իրենց իրավունքները պաշտպանելու համար։ Միանշանակ, ինչպես ցանկացած քաղաքացի, այնպես էլ սահմանադրական դատարանի դատավորները, այս թե ցանկացած այլ գործընթացի առնչությամբ հնարավորություն ունեն բոլոր հնարավոր իրավական չափանիշները պահպանելու պարագայում դիմել համապատասխան թե ներպետական թե միջազգային իրավական մարմիններին, նույնը նաև այս դեպքում այդ սուբյեկտներին է վերաբերում։ Այսինքն այս դեպքում կոնկրետ մի անգամից մի հետ են, չէ՞, դիմելու ներպետական ազգաներում արդեն բոլորը սպառված է համարվում։ Դա բնականաբար քննարկման ենթակա հարցադրումն է, բայց քանի որ խոսքը վերաբերում է սահմանադրական տեքստին, բնականաբար հնարավոր է նաև արդար դատաքննության իրավունքի պաշտպանության տեսանկյունից այո անմիջապես կանգատ ներկայացնելը, բայց միանշանակ սա մեկնաբանման ենթակա հարցադրումն է եւ քննարկման։ Դուք երկար տարիներ եղել եք սահմանադրական դատարանի նախագահի խորհրդական, սահմանադրական դատարանում ճգնաժամ տեսնում եք, թե ոչ, որովհետեւ վերջին շրջանում հիմնականում խոսակցությունները հենց այդ մասին են։ Ըստ էության իմ շատ-շատ երկար տարիների թե հետազոտական, թե պրակտիկ աշխատանքը սահմանադրական արդարադատության հետ է կապված եղել։ Հետազոտական առումով եղել է եւ շարունակում է մնալ, որովհետեւ մինչ այժմ զբաղվում եմ սահմանադրական արդարադատության առնչվող տարատեսակ հարցադրումներով։ Պրակտիկ առումով էլ այո, շատ երկար տարիներ աշխատել եմ սահմանադրական դատարանում, բայց փորձեմ հարցադրմանը մոտենալ ոչ թե որպես քաղաքական գործիչ կամ քաղաքագետ ճգնաժամային տարբեր տեսակի հարցադրումներին անդրադառնալով, այլ երևի իրավական տեսանկյունից։
Իրականում սահմանադրական արդարադատության համակարգերը, ինչպես նախկինում, այնպես էլ հիմա, մշտապես ունեն լուրջ զարգացման կարիք։ Եվ խոսքը նաև վերաբերում է Հայաստանի սահմանադրական արդարադատության համակարգին այն առումով, որ միանշանակ կա ժամանակակից բոլոր հնարավոր դոկտրինաները մեզ մոտ ադապտացնելու սահմանադրական դատարանի որոշումների որակի վրա անընդհատ աշխատելու անհրաժեշտություն, և դա չափազանց կարևոր նշանակություն ունեցող հանգամանք է։ Երևի այս առումով, և ոչ միայն այս առումով, հա, կարևորություն ներկայացնող մի շեշտադրում անեմ, իրականում ժամանակակից աշխարհը շատ-շատ է փոփոխվել, և այն զարգանում է ծայրահեղարակությամբ։ Եթե նախկինում մենք կարող էինք խոսել, օրինակ, ժամանակի և տարածության միջև ինչ-որ սահմանների մասին, հիմա սա իմ իհարկե սուբյեկտիվ ընկալումն է, միգուցե ես սխալվում եմ, բայց ժամանակի և տարածության սահմանները ընդհանրապես վերացել են, և մենք իրականում փոքր պետություն ենք, փոքր ազգ ենք, և մրցունակ լինելու համար, ի տարբերություն շատ այլ պետությունների, որոնք ունեն շատ ավելի զարգացած բնական ռեսուրսներ, այլ չափանիշների տեսանկյունից կարող են մրցունակ լինել, մեզ համար մրցունակ լինելու հիմնական չափանիշը գիտելիքն է, մշակույթը, խելքը, գիտությունը, և բոլոր համակարգերը, այդ թվում սահմանադրական արդարադատության համակարգը, միայն զարգացնելու միջոցով է հնարավոր մրցունակ դառնալ աշխարհի համար։ Սա շատ կարևոր հարցադրում, որին միանշանակ պետք է մոտենալ, և հաջորդ կարևոր հարցադրումը, որ այստեղ ես դարձյալ շեշտադրման տեսանկյունից կուզենայի ընդգծել, այն է, որ մենք նաև շատ մեծ կարևորություն պետք է տանք թե սահմանադրական տարբեր ինստիտուտների և մարմինների միջև համագործակցության պատշաճ մշակույթի ձևավորմանը, ինչը թե այս հարցադրման, թե ցանկացած այլ հարցադրման տեսանկյունից է կարևոր, թե նաև սահմանադրական այնպիսի մշակույթի ձևավորմանը, երբ հեղինակություն ձևավորվի սահմանադրական տարբեր մարմինների նկատմամբ։ Խոսքը վերաբերում է սահմանադրական բոլոր մարմիններին, այդ թվում այս հարցադրման կոնտեքստում նաև սահմանադրական դատարանին։ Գործող սահմանադրության հիմնական թերությունները որոնք են, ինչու այսպես փոփոխություններ անելու անհրաժեշտություն առաջացավ։ Դե կատարյալ որևէ երևույթ աշխարհում ընդհանրապես գոյություն չունի։ Բնականաբար սահմանադրական տեքստերն են միշտ այդպիսին։ Ես կուզենայի արձանագրել, որ 2015 թվականի սահմանադրական տեքստը նախկին խմբագրությամբ սահմանադրական տեքստերի համեմատությամբ միանշանակ ունի մի շարք առավելություններ, և մի շարք սահմանադրական հիմնախնդիրներ լուծվել են այդ տեքստով, բայց բնականաբար, ինչպես արդեն նշեցի, սահմանադրական տեքստը երբևէ չի կարող կատարյալ լինել, և կարելի է արձանագրել տարատեսակ խնդիրներ, որոնք առկա են սահմանադրական տեքստում։ Այդ խնդիրների արձանագրումը միանշանակ նաև ինչ-որ առումով կարող է անհատական լինել, սուբյեկտիվ լինել, որովհետև ցանկացած մասնագետ ինքը կարող է տեսնել այդ խնդիրները, կարող է առաջարկել դրանց համար լուծումներ, բայց այստեղ ևս մի կարևոր հանգամանք կուզենայի արձանագրել։ Մեզ համար սա իմ անհատական մոտեցումն է, պետք է առաջնային լինի ոչ թե զուտ սահմանադրական տեքստի փոփոխությունը ընդամենը, այլ պատշաճ սահմանադրական մշակույթի և սահմանադրական ավանդույթների ձևավորումը, որովհետև ես միշտ վերջերս այդ մասին մտածում եմ, որ ժամանակակից բոլոր հասարակությունները առանց բացառությունների տարապում են մի ալեգորիկ, եմ հա օգտագործելու հիմա այս տերմինները, մի հիվանդությամբ, որը կոչվում է նորմատիվ ֆետիշիզմ, սա իմ ձևակերպումն է, ու դրա ամբողջ իմաստը կայանում է նրանում, որ մենք անընդհատ փորձում ենք մտածել, որ մեր բոլոր հաջողությունների կամ անհաջողությունների պատճառը ինչ-որ լավ կամ վատ իրավակարգավորումներն են, անընդհատ սկսում ենք փոխել այդ իրավակարգավորումները, հետո տեսնում ենք, որ կարծես թե խնդիրները միևնույնը չեն լուծվում, բայց դարձյալ շարունակում ենք այդ անվերջ շղթան, և այդ առումով շատ կարևոր է արձանագրել, և մեզ համար որպես ուղենիշ ունենալ այն հանգամանքը, որ բացի լավ տեքստերից իրավական, այդ թվում սահմանադրական, մենք պետք է նաև փորձենք պատշաճ սահմանադրական մշակույթ ձևավորել, և սահմանադրական ավանդույթների միջոցով ինչ-որտեղ ապահովել սահմանադրական զարգացումները, որովհետև նաև դարձյալ հերթական ոչ պատշաճ ընկալումը սահմանադրական զարգացումների առնչությամբ այն է, որ մեզ թվում է, որ միայն սահմանադրական տեքստի միջոցով կարելի է ապահովել սահմանադրական զարգացումը։ Հիմա հանձնաժողովը ինչպես է դա անելու։ Ըստ էության հանձնաժողովը նոր է ձևավորվել։ Հանձնաժողովի առաջին նիստն է դեռևս ընդամենը գումարվել,
Այս պահի դրությամբ ընդամենը կարող եմ արձանագրել մի քանի կարևոր հանգամանք։ Նախ իրականում գովելի եմ համարում նման սկզբունքով հանձնաժողովի կազմավորումը, որովհետև այն ինչ որտեղ կարող է ապահովել հասարակական կոնսենսուս որոշակի առումով։ Եսի նկատի չունեմ հանձնաժողովի անհատական կազմը, այլի նկատի ունեմ ընդամենը չափանիշը, սկզբունքը։ Բայց այս պահին ընդամենը հանձնաժողովի Անդրանիկ նիստն է տեղի ունեցել, որի ընթացքում պարզապես կազմակերպական հարցեր են քննարկվել, տեղի է ունեցել աշխատանքի բաժանում որոշակի առումով, դարձյալ արձանագրեմ, որ այդ աշխատանքի բաժանումը ընդամենը պայմանական բնույթ է կրում, որովհետև բոլոր որոշումներն ըստեյության ընդունվելու են հենց հանձնաժողովի կողմից, եւ առանձնացվել են այն ուղղությունները, որոնց շրջանակներում պետք է իրականացվի սահմանադրական բարեփոխման այդ գործընթացը։ Այս փուլում ընդամենը այսքանն է հասկանալի եւ պարզ հանձնաժողովի գործունեության առնչությամբ, հետեւաբար որպեսի մակերեսային դիլետանտ պատասխան չտամ այս պարագայում, պարզապես արձանագրեմ, որ այս փուլում սա է արձանագրված։ Եթե հետաքրքիր է ուղություններին առնչվող հարցադրումը։ Մի ճշտում ուղակի անեմ, դուք հանձնաժողովի անդամների ընտրության մասին խոսեցիք, մասնավորապես գնահատականներին հնչում, օրինակ Արփինե Հովանեսյանը ոչ մի բանով իր մասնագիտական գիտելիքներով չէր զիջում, ինչու չընդգրկվեց, եւ արդարադատության նախարարն ասաց, որ եղել է քաղաքական որոշում սրա վերաբերյալ։ Քանի որ ես եւս հանդիսանում եմ այդ հանձնաժողովի անդամ եւ բոլոր հնչեցված անուններ ունեցող մարդիկ հանդիսանում են իմ գործընկերները, ում ես շատ հարգում եմ, ես բնականաբար ծառընպահ կմնամ որևէ տեսակի գնահատականներից, դրա համար ես հատուկ շեշտադրեցի, որ խոսքը իմ կողմից հնչեցված ձևակերպման շրջանակներում ոչ թե վերաբերում է կոնկրետ անհատներին, անհատական կազմին, այլ վերաբերում է սկզբունքին։ Մեթոդաբանությունը ինչպիսին է փոփոխությունների համար, այսինքն ինչ մեթոդաբանություն են տրվել։ Ըստ էության փոփոխությունների կամ բարեփոխումների հիմքում դրվել են դատաիրավական բարեփոխումների ռազմավարության պարզանագրված սահմանադրական փոփոխությունների համար նախանշված ուղությունները, որոնք իրականում օբյեկտիվորեն բավականին լայն են, տարբեր սահմանադրական մարմինների լիազորություններ, նրանց միջև լիազորությունների բաժանում եւ հավասարակշռում, ներպետական եւ միջազգային իրավունքի հարաբերակցության հարցադրումներ եւ այլն եւ այլն, բայց դարձյալ համենայն դեպս դարձյալ առաջին նիստի ընթացքում հանձնաժողովը գովելի մոտեցում է դրսևորել այն հանգամանքի առնչությամբ, որ որոշվել է չսահմանափակվել այս ուղություններով, եւ սահմանադրական ինստիտուտների ամբողջական ուսումնասիրություն իրականացնել, հասկանալու համար, թե արդյոք կարիք կա սահմանադրական այլ ինստիտուտներում եւս փոփոխություններ կատարելու։ Սա ամեն դեպքում այն հիմնական արձանագրումն է, որն առաջին նիստի ընթացքում է արվել։ Ես չգիտեմ հետագա ընթացքը հանձնաժողովի գործունեության ինչպես կարող է ընթանալ, բայց արձանագրեմ այս պահին առկա այս կառավարման համակարգի փոփոխության վերաբերյալ խոսք եղել է, թե ոչ նիստի ժամանակ։ Ինչ այժմ ես համենայն դեպս նման որևէ քննարկման չեմ մասնակցել, նման որևէ քննարկման առնչությամբ տեղեկություն չունեմ։ Կարող եմ զուտ որպես մասնագետ հարցադրման անդրադառնալ, ես որպես մասնագետ կողմնակից եմ դասական կառավարման ձևերին, կլինի դա խորհրդարանական թե նախագահական, որովհետև միայն այս կառավարման ձևերի պայմաններում է, որ մենք կարողանում ենք խուսափել խառը կառավարման ձևերին բնորոշ այն հիմնական չակերտելու ասված թերությունից, մասնավորապես գործադիր իշխանության դուալիզմից, երբ կա գործադիր իշխանության փաստացի երկու ղեկավար։ Դասական կառավարման ձևերի պայմաններում մենք այս խնդիրը ըստ էության չունենք, այդ խնդիրը այս պայմաններում լուծվում է, եւ այս տեսանկյունից ես սա դարձյալ իմ անհատական տեսակետն է, կառավարման դասական ձևերի կողմնակից եմ, բայց դարձյալ արձանագրենք, որ մինչ այս պահը ես համենայն դեպս որևէ քննարկման չեմ մասնակցել։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանրային հեռուստաընկերությանը տված հարցազրույցում հետաքրքիր տարբերակ է առաջ քաշել, մեջ բերեմ, սահմանադրական փոփոխություններ ասելով, մենք պետք է արձանագրենք, թե ինչ նկատի ունենք։ Մեզ մոտ քննարկումներ են տեղի ունենում, որոնք կարող են հանգեցնել այնպիսի եզրակացության, որ այս հանրաքվեից հետո շատ արագ հանրաքվե հնարավոր է եւ չիրականացնենք, որովհետեւ հնարավոր է օրակարգը լինի ոչ թե սահմանադրական փոփոխությունները, այլ նոր սահմանադրության ընդունումը, ընդ որում դեֆակտո լինեն դրանք սահմանադրական փոփոխություններ, բայց դե յուրե լինի նոր սահմանադրություն։ Սա ի՞նչ է նշանակում, որովհետև շատերի համար անհասկանալի է տարընթերցումների տեղիք է տվել, եւ կարծիքներ կան, որ այստեղ ձեր հանձնաժողովը, օրինակ, այդ ձևավորված հանձնաժողովը անելիք չունի վարչապետ ամեն ինչ որոշել։
Շնորհակալություն։ Բնականաբար իրավասությամբ տարատեսակ հայտարարություններ մեկնաբանել, այդ թվում Հանրապետության վարչապետի հայտարարությունը, ամեն դեպքում մի քանի հանգամանքներ արձանագրեմ, որոնք միգուցե թե մասնագիտական հանրության եւ թե ընդհանրապես հանրության համար կարող են կարևոր լինել եւ հետաքրքրական լինել։ Նախ ժամկետների հարցադրմանն անդրադառնամ։ Այո, երևի թե նկատել եք, որ բավականին սեղմ են վարչապետի որոշմամբ սահմանված ժամկետները։ Այդ հարցադրումն անկեղծ ասած ես ինքս բարձրացրել եմ հանձնաժողովի նիստի ժամանակ, այն տեսանկյունից, որ այո, սահմանադրական ճարտարապետությունը դա 1 օրվա, 1 ամսվա կամ 3 ամսվա աշխատանք չէ իրականում, դա շատ ավելի լայնածավալ աշխատանք է իրենից ենթադրում, եւ ոչ միայն իրավական, այլ նաեւ տնտեսագիտական, քաղաքական, սոցիոլոգիական, քաղաքական հոգեբանության առնչվող տարատեսակ տվյալների հավաքագրում, դրանց հաշվարկում, իրավական բոլոր հնարավոր ինստիտուտների հետ համադրում եւ այլն, եւ նոր սահմանադրական հիմնախնդիրների առնչությամբ որոշումների կայացում։ Եվ այս տեսանկյունից ես ինքս բարձրացրել եմ ժամկետներին առնչվող հարցադրումը, քանի որ հանձնաժողովի աշխատանքային քննարկման վերաբերյալ այս պահին այդ կոնտեքստում դեռևս պաշտոնական որևէ հայտարարություններ արված չեն, բնականաբար ես աշխատանքային էթիկայի տեսանկյունից ընդհանրապես դեռ պահ կմնամ հանձնաժողովի ներսում այդ հարցադրման առնչվող այլ քննարկումից, պարզապես արձանագրելով ին անհատական տեսակետը։ Կարծում եմ, որ ընթացքում հետագայում կտեսնենք, թե ինչ ընթացք է ստանում նաև այս հարցին առնչվող մոտեցումը։ Բայց երևի թե սրանից բացի անդրադարձ կատարեմ նաև փոփոխությունների ծավալին, որովհետև ըստ էության նոր սահմանադրության կամ մի քանի փոփոխությունների տարբերությունը երևի հենց ծավալից է ըստ էության բխում, բայց մինչև ծավալին անդրադառնալը կամ ավելի շուտ ծավալին անդրադառնալուց հետո մի կարևոր հանգամանքի եւս ըստ էության կանդրադառնամ։ Բնականաբար մասնագիտական հանձնաժողովը ստեղծվել է այն նպատակով, որպեսզի մասնագիտական տեսակետ ներկայացնի առաջարկվող կամ առաջադրվող սահմանադրական հարցադրումների առնչությամբ, եւ ես անձամբ ցանկացած մասնագիտական հանձնաժողովի առաքելությունը հենց տեսնում եմ տարբեր հիմնախնդիրներ բացահայտելու եւ դրանց համար լուծումներ առաջարկելու շրջանակներում համատեքստում, եւ միայն այդ պարագայում է, որ նման մասնագիտական հանձնաժողովները կարող են հաջողել։ Այլ պայմաններում որևէ տեսակի մասնագիտական հանձնաժողով չի կարող հաջողել։ Երկրորդը, ըստ էության մասնագիտական հանձնաժողովն է այո փորձելու հասկանալ առկա խնդիրները եւ դրանց համար առաջարկելու լուծումներ, եւ բնականաբար դրանց ծավալից է նաեւ կախված այն հանգամանքը, թե ժամկետների հարցը ինչպես կլուծվեն, փոփոխությունների արձանագրումը ինչպես տեղի կունենա եւ այլն եւ այլն, բայց ես կուզենայի նաեւ մի շատ կարեւոր հարցի անդրադառնալ այս կոնտեքստում։ Ես սահմանադրական սիմվոլիզմի կողմնակից եմ, անկեղծ ասած, այն տեսանկյունից, որ համարում եմ, որ սահմանադրությունը ոչ թե զուտ, ինչ-որ մի փաստաթուղթ է, որը այո ունի բարձրագույն իրավաբանական ուժ, այն նորմատիվ իրավական ակտ է եւ այլն եւ այլն, այլ սահմանադրությունը համարում եմ նաեւ սահմանադրական կոնկրետ համակարգի սիմվոլ, եւ կարծում եմ, որ սահմանադրության նկատմամբ վերաբերմունքը եւս պետք է այդպիսին լինի։ Եվ այդ համատեքստում շատ սիմվոլիկ եմ համարում այն հանգամանքը, որ մեզ մոտ այս պահին գործում է 1995 թվականին ընդունված սահմանադրությունը, որը ինչ որ առումով անկախության ձեռքբերումից կամ վերահաստատումից հետո մի կարևոր սիմվոլիկ դերակատարում է ունեցել։ Սիմվոլիկ են օրինակ սահմանադրության նախաբանում կատարված հղումները, անկախության հռչակագրում հաստատագրված հայոց պետականության հիմնարար սկզբունքներին եւ արժեքներին եւ այլն, որոնք ոչ միայն ունեն ներպետական դերակատարություն, այլ նաև միջազգային տարատեսակ հարթակների համար են կարևոր հանգամանք, դրանք ինչ որ առումով իրավական կարևոր հուշարձանի տեսք են, հա, այդ առումով ձեռք բերում։ Եվ այս տեսանկյունից սահմանադրական սիմվոլիզմը շատ կարևոր եմ համարում։ Ես սա իմ անձնական տեսակետն է իհարկե, հետագայում հանձնաժողովը բնականաբար որպես կոլեգիալ մարմին իր կոլեգիալ տեսակետը կարտահայտի, բայց անհատապես ես սահմանադրական սիմվոլիզմի կողմնակից եմ եւ կողմնակից եմ, որպեսզի սահմանադրական 1995 թվականին ընդունված այդ սիմվոլիզմը շարունակի պահպանվել անկախ փոփոխությունների ծավալից։
Կան որոշակի երկրներ նույնիսկ, որոնք շատ-շատ երկար տարիներ առաջ ընդունված իրենց սահմանադրություններին են ուժ տալիս միայն նրա համար, որպեսզի ցույց տան, թե ինչ արժեքներ են վերականգնում, օրինակ, երբ խորհրդային միության փլուզումից հետո Լատվիան սահմանադրական ճարտարապետության առաջ էր, այսպես ասած, կանգնած, իրենք որոշեցին վերականգնել 1922 թվականին ընդունված սահմանադրական տեքստը։ Եվ մինչ այժմ, եթե ես իհարկե չեմ սխալվում, հենց 1922 թվականի սահմանադրական տեքստն է գործում, բնականաբար շատ լայնածավալ փոփոխություններով, բայց դա ունի շատ կարևոր սիմվոլիկ դերակատարություն։ Այսքան փոփոխություններ լինեն, բայց սիմվոլիզմը մնա։ Միանշանակ, բայց մի կարևոր հանգամանք եւս այդտեղ կարելի է արձանագրել, ինչպես արդեն նշեցի, տեքստային փոփոխությունները չպետք է լինեն սահմանադրական զարգացումների հիմնական առանցքը։ Սահմանադրական զարգացումների հիմնական առանցքը պետք է լինի առաջին հերթին սահմանադրական պատշաճ մշակույթի ձևավորումը, սահմանադրական պատշաճ ավանդույթների ձևավորումը, եւ երկրորդը, մենք պետք է նկատի ունենանք, որ ժամանակակից աշխարհում սահմանադրական զարգացումների միակ մեթոդը տեքստային փոփոխությունները չեն, կան սահմանադրական զարգացումների շատ այլ տարբերակներ, դրանցից ամենատարածվածներն են սահմանադրության մեկնաբանության միջոցով սահմանադրական զարգացումները, սահմանադրական ավանդույթների զարգացման միջոցով սահմանադրության զարգացումը, եւ միգուցե կարիք կա նաև իրավագիտակցության, սահմանադրական իրավագիտակցության տեսանկյունից այս մոդելները եւս որոշակի առումով ոչ թե ներմուծելու, որովհետեւ դրանք այսպես թե այնպես գոյություն ունեցող մոդելներ են, այլ դրանց զարգացումը խթանելու, եւ կարծում եմ, որ շատ լավ առիթ է այս գործընթացը օգտագործելու նման լավ սահմանադրական մշակույթ եւ շատ լավ սահմանադրական ավանդույթներ ձևավորելու համար։ Սահմանադրական պատշաճ մշակույթ եւ ավանդույթներ, ինչպես դուք եք ձևակերպում, ձևավորելու համար ինչ անդրաժեշտ քայլեր պետք է արվեն։ Բնականաբար, ինչպես արդեն նշեցի, միայն տեքստային փոփոխությունները ընդհանրապես բավարար չեն։ Այո, սահմանադրական տեքստը շատ կարևոր նշանակություն ունի, բայց հասարակական բնականոն զարգացումը ինքը երկկողմանի գործընթաց է, մի կողմից տեքստը, մյուս կողմից գոյություն ունեցող իրավահարաբերությունները եւ այդ իրավահարաբերությունների կառուցման ու զարգացման մշակույթը։ Եվ մենք պետք է փորձենք այնպիսի համակարգ ձևավորել, որտեղ առաջին հերթին մարդը ոչ թե պարզապես կիմանա, որ իր իրավունքները հռչակված են, այլ մարդը փաստացի կզգա, որ ինքն այս հասարակական համակարգում արժևորված է, որ ինքը ունի ինքնադրսևորման, ինքնարտահայտման հնարավորություններ։ Երբ որ սահմանադրական մակարդակում բացի իշխանությունների բաժանման սկզբունքը հռչակագրելուց, մենք կարողանանք երաշխավորել այնպիսի մթնոլորտ, երբ սահմանադրական մարմինների միջև փաստացի գոյություն ունենա սահմանադրական իշխանությունների բաժանում եւ հավասարակշռում, երբ կարողանանք ձևավորել այնպիսի մթնոլորտ, երբ հարգանք եւ հեղինակություն վայելեն տարատեսակ սահմանադրական ինստիտուտները, եւ ես վստահ եմ, որ այս ամենի արդյունքում մենք չենք ունենա հասարակական այն մեծ հակասությունները, որոնք միգուցե երբևէ ունեցել ենք կամ հնարավոր է որ ունենանք։ Իրավական պետության համար որքանով է վտանգավոր մայր օրենքի հաճախակի փոփոխությունը։ Իրականում այս եւ սրան առնչվող հարակից հարցադրումները ին վերջին տարիների գիտական հիմնական հետազոտությունների թիրախում են եւ ոչ միայն գիտական հետազոտությունների։ Եվ ես մի շատ կարևոր եզրահանգման եմ հանգել, որ սահմանադրական փոփոխությունների հաճախականությունը ուղիղ կապի մեջ չի գտնվում սահմանադրական կայունության հետ։ Այն, այո, հանդիսանում է սահմանադրական կայունությունը երաշխավորող որոշակի գործոն կամ միգուցե սահմանադրական կայունության մասին վկայող որոշակի գործոն, բայց ոչ միակ գործոնը, այստեղ պետք է հաշվի առնենք նաև մի շարք այլ ինդիկատորներ եւ գործոններ։ Օրինակ, արդեն իսկ նշեցի, որ կան շատ երկրներ, որտեղ սահմանադրական զարգացումները չեն ընդանում տեքստային փոփոխությունների միջոցով, այլ իմ նշած այլ տարբերակներով, օրինակ սահմանադրության մեկնաբանության ինստիտուտի միջոցով, սահմանադրական ավանդույթների զարգացման միջոցով, եւ առաջին հայացքից իրականում կարող է թվալ, որ այս երկրներում սահմանադրությունը փոփոխության չի ենթարկվում եւ չի ենթարկվում նույնիսկ հարյուրավոր տարիների ընթացքում, բայց իրականում դա այդպես չէ։ Ավելին ասեմ, այդ սահմանադրական տեքստերը, օրինակ Միացյալ Նահանգների սահմանադրական տեքստը, կարող ենք համարել փոփոխված այն հազարավոր հատորների շրջանակներում, որոնք Գերագույն դատարանն ընդունել է իր որոշումների միջոցով։ Սա առաջին հանգամանքը, որ պետք է նկատի ունենալ։
Երկրորդ հանգամանքը, որ պետք է նկատի ունենալ, իրականում այն է, որ սահմանադրական փոփոխությունների ձևը եւս կանխորոշում է, թե որքան հաճախ են կատարվում սահմանադրության տեքստային փոփոխությունները։ Օրինակ, այն երկրներում, որտեղ սահմանադրությունը բացառապես հանրակրվեի միջոցով է ընդունվում եւ փոփոխվում, այստեղ ընդհանուր փաթեթ է կազմվում սահմանադրական փոփոխությունների, այն ներկայացվում է հանրակրվեի եւ օրինակ կարող է տպավորություն ստեղծվել, որ սահմանադրությունը փոփոխվում է ընդամենը 10 տարին 1 անգամ, կամ 8 տարին 1 անգամ, կամ 20 տարին 1 անգամ եւ այլն եւ այլն։ Բայց իրականում կան երկրներ, որտեղ սահմանադրական փոփոխությունները տեքստային կատարվում են ոչ թե հանրակրվեի միջոցով, այլ խորհրդարանի կողմից եւ ամեն սահմանադրական անհրաժեշտություն առաջանալու պարագայում ցանկացած հարցի առնչությամբ խորհրդարանը ընդունում է նոր փոփոխությունը եւ արդյունքում կարող է տպավորություն ստեղծվել, որ այս երկրներում սահմանադրական փոփոխությունները շատ ավելի հաճախ են տեղի ունենում, քան մյուս երկրներում։ Մինչդեռ արդեն նշեցի, որ դրա պատճառները բոլորովին այլ են։ Կամ կան երկրներ, որտեղ սահմանադրական տեքստը շատ քիչ է փոփոխությունների ենթարկվում, բայց դրա պատճառները բոլորովին այլ են դարձյալ տնտեսագիտական, քաղաքական, սոցիոլոգիական եւ այլն եւ այլն։ Օրինակ, ժամանակին Կոլումբիայի սահմանադրական տեքստը, եթե չեմ սխալվում, մոտավորապես 100 կամ դրանից ավելի տարիներ գոյատևեց, 90-ական թվականների սկզբին է փոփոխվել, բայց դրա հիմնական պատճառը ոչ թե այն էր, որ այդ տեքստը չէին ուզում փոփոխել, այլ այն, որ ընդհանրապես անհաջող էին բոլոր փորձերը հրավիրելու սահմանադիր ժողով, կամ Բելարուսի սահմանադրության տեքստը 90-ականների սկզբից հետո ընդամենը 2 անգամ է փոփոխության ենթարկվել, բայց դրա պատճառները դարձյալ եւս շատ տարատեսակ են, քաղաքական կլինեն, տնտեսական եւ այլն եւ այլն։ Հետևաբար, երբ որ այս հարցադրման առնչությամբ եզրահանգումներ ենք կատարում, երևի թե հիմնական մոտեցումը, տեսակետը այն պետք է լինի, որ սահմանադրական կայունությունը չպայմանավորենք միայն այն հանգամանքով, թե որքան հաճախ են այդ փոփոխությունները կատարվում, բայց միևնույն ժամանակ հիմնական առանցքը եւ կարեւորությունը տանք այն հանգամանքին, թե ինչ սկզբունքներով են այդ փոփոխությունները կատարվում, որովհետեւ այն բոլոր դեպքերում, երբ սահմանադրական զարգացումները, անկախ նրանից դրանք ինչ տարբերակով են իրականացվում, տեքստում փոփոխություն կատարելու, մեկնաբանության, թե սահմանադրական ավանդույթները զարգացնելու միջոցով, եթե իրենք համապատասխանեն սահմանադրական սկզբունքներին եւ արժեքներին, միանշանակ է, որ գործընթացը հաջողված է։ Եթե չհամապատասխանեն, դարձյալ միանշանակ է, որ գործընթացը հաջողված չէ։ Հետևաբար մեր հիմնական շեշտադրումը պետք է լինի ոչ թե հաշվարկը, թե քանի փոփոխություն է կատարվել, կամ արդյոք փոփոխության կարիք այս թվականին կամ այն թվականին կար թե չկար, այլ այն հանգամանքը, թե ինչ ձևով են այդ փոփոխությունները ընթանում, միևնույն ժամանակ նկատի ունենալով այն, ինչ արդեն ասացի, նախ սահմանադրական զարգացումները ընկալել ոչ թե որպես միայն տեքստային փոփոխությունների հնարավորություն, այլ նաև ընկալել սահմանադրական զարգացումների այլ հնարավոր տարբերակների հնարավորությունը, եւ հաջորդը սահմանադրությունը ընկալել ոչ թե որպես պարզապես փաստաթուղթ, նորմատիվ իրավականակտ, որը ունի բարձրագույն իրավաբանական ուժ, այսինքն այն ոչ թե օգտագործել որպես գործիք, այլ որպես սահման օգտագործել ցանկացած քաղաքացու և պետական իշխանության, հանրային իշխանության գործողությունների համար, ու բնականաբար սահմանադրությունը դիտարկել որպես սիմվոլ։ Սա, կարծում եմ, երևի թե ամենահիմնական առաքելությունն է, որ կարող ենք մեզանից յուրաքանչյուրը կարող է իրականացնել։ Տիկին Մանասյան, դուք ասում եք, որ սկզբունքն է կարևոր փոփոխության։ Մեզ մոտ դուք քաղաքական հարցեր եմ ունի ժամանակ չեք պատասխանում, բայց մեզ մոտ ասում են, որ օրվա իշխանությունը սահմանադրությունը հարմարեցնում է իրեն, այսինքն սահմանադրության փոփոխությունները կատարում են այնպես, ինչպես հաճոյի տվյալ օրվա իշխանության քիմքին։ Իրականում սա խնդիր է ամբողջ աշխարհում, որովհետև կարող ենք ուսումնասիրել միջազգային տարբեր կառույցների փաստաթղթեր եւ արձանագրել, որ գրեթե բոլոր պետությունների համար տարատեսակ միջազգային խորհրդատվական մարմինները անընդհատ արձանագրում են, որ չի կարելի սահմանադրությունը դարձնել գործիք քաղաքական իշխանության ցանկությունները բավարարելու համար, եւ դա բնական է։ Սա միգուցե մի քիչ շատ ավելի կոպիտ եւ ծայրահեղ ձևակերպում է, բայց եթե փորձենք շատ ավելի ընկալելի ներկայացնել, հիմնական գաղափարը պետք է լինի այն, որ ցանկացած իշխանություն առաջին հերթին պետք է կարողանա իրեն ողջամտորեն ինքնասահմանափակել։
Այսինքն, ընկալել նույն այն հանգամանքը, որ այո, սահմանադրությունը չի կարելի օգտագործել որպես գործիք, այլ այն հակառակը պետք է ընկալել որպես սահման։ Եվ ես կուզենայի պարտադիր նաև արձանագրել այն հանգամանքը, որ այո, քաղաքական իշխանության հերահար տեսանկյունից հաջողությունը, ոչ թե այս մի օրվա տեսանկյունից, այլ հերահար տեսանկյունից հաջողությունը, նաև դրանով է պայմանավորված։ Եթե քաղաքական իշխանությունը կարողացավ երաշխավորել այս չափանիշի պահպանումը, ապա այն հերահար տեսանկյունից կհաջողի։ Եթե չկարողացավ, բնականաբար հերահար տեսանկյունից հաջողած չի լինի։ Եվ այստեղից էլ ակնհայտ է, որ մեզանից յուրաքանչյուրը կարող է անել ենթադրություններ եւ եզրահանգումներ, թե ինչ տարբերակով են մեզ մոտ հարկվում այդ սկզբունքները։ Եվ մի վերջին հարց, ձեր հանձնաժողովի վրա ճնշումներ կան քաղաքական իշխանության կողմից, թե պարզապես մասնագիտական հանձնաժողովը եւ դուք ձեր գործն եք անում։ Ես անկեղծ ասած, ոչ այս պահը որևէ տեսակի ճնշում չեմ նկատել։ Կարող եմ խոսել առաջին հերթին իմ անունից, ես անձամբ չեմ նկատել, եւ կարող եմ խոսել պահի առումից, առումով, այսինքն ոչ այս պահը չեմ նկատել։ Թե ինչ կլինի հետագայում, բնականաբար չեմ ուզանա ցանկացած հոդվածներ բան անցկացնելու եւ բանի տեսակ։ Այս պահի դրությամբ որևէ նման բան չեմ նկատել, դարձյալ նորից եմ ասում, խոսքը այս պահի մասին է, հետագայի առնչությամբ որևէ բան չեմ կարող ասել, քանի դեռ process-ները առաջ չեն ընթացել։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ձեզ նույնպես։ 168 TV-ի եթերում review-ներ, հետևեք մեր հետագա թողարկումներին։ Thank you.